Նոյեմբերի 25-ի երեկոյան ժամը 22:45-ի սահմաններում քաղաքացիներից ոստիկանության կենտրոնականի բաժնում ահազանգ ստացվեց, որ Զավարյան փողոցի շենքերից մեկի մի բնակարանից կրակոցների ձայներ են լսվում։ Դեպքի վեր ժամանած ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր և Երևան քաղաքի վարչությունների ծառայողները դադարեցրել են կրակոցները։ Ոստիկանությունից ակը բացեք դուրը։ Կրակողը բնակարանատեր Աշոտ Ղազարյանն էր։ Ոստիկանները նրա բնակարանից արգրավել են Սայգա ՄԿ և Բայկալ հրացաններ երկու պահոնակով։ Զննության բնակարանից հայտնաբերվել է 39 մմ տրամաչափի 11, իսկ շենքի բակից նույն տրամաչափի 4 կրակված փամփուշտ։ Կատարվում է նախաքննություն։ Նոյեմբերի 19-ին ոստիկանության կազմակերպած հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության և Մաշտոցի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներով ոստիկանության Մաշտոցի բաժնին բերման ենթարկվեց նախկինում դատված 31-ամյա Աբրահամ Մեսրոպյանը, որը նոյեմբերի 1-ից հետախուզվում էր կողոպուտ կատարելու համար։ Աբրահամ Մեսրոպյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանքը։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 25-ից 28-ը Հանրապետությունում արձանագրվել է գողության 15 դեպք։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 22 դեպքից բացահայտվել է 20-ը, կողոպուտի 2 դեպքից 1-ը, իսկ խարդախության 6 և խուլիգանության 3 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 5 և մարմնական վնասվածք հասցնելու 2 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 19 նպատահար, 1 մարդ զոհվել է, 28-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Նոյեմբերի 26-ին ժամը 1-ի սահմաններում Volkswagen Touareg մակնիշի ավտոմեքենայի վարորդը Նոր Կյանք գյուղի կենտրոնական փողոցում բախվել է ճամփեզնին կայանված GAZ-31029 մակնիշի ավտոմեքենայի, այնուհետև նույն հատվածում կայանված մեկ այլ GAZ-31029-ի։ Պատահարի հետևանքով երկրորդ GAZ-31029-ի ուղևորը 23-ամյա Կարեն Վարդանյանը տեղում մահացել է, իսկ 27-ամյա վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Վեդի քաղաքի հիվանդանոց։ Վտարից հետո Volkswagen Touareg-ի վարորդը ավտոմեքենան թողնելով դեպքի վայրում դիմել է փախուստի։ Նույն օրը ոստիկանությունը ներկայացել 37-ամյա Բագրատ Գրիգորյանն ու հայտնել, որ Volkswagen Touareg ավտոմեքենան պատկանում է իրեն, որը վթարի պահին վարել է ինքը։ Կատարվում է քննություն։ Նոյեմբերի 26-ին ժամը 3:30-ի սահմաններում ՎԱԶ 2107 մակնիշի ավտոմեքենան Երևան-Իջևան ճանապարհի 111-րդ կիլոմետրին ընկել է մերկասառույցի սողանքի մեջ և շրջվել գետը։ Պատահարի հետևանքով մեքենայի երկու ուղևորները մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Կատարվում է քննություն։ Նոյեմբերի 27-ին ժամը 20:30-ի սահմաններում թիվ 39 երթուղու GAZ-32211 մակնիշի միկրոավտոբուսը Կոմիտասի Պողոտայի և Գյուլբենկյան փողոցի խաչմերուկում բախվել է Honda Civic մակնիշի ավտոմեքենայի, ապա լուսացույցի կարմիր լույսի տակ կանգնած Deo Nexia տաքսի ավտոմեքենայի, ինչից հետո Կասյան և Գյուլբենկյան փողոցների խաչմերուկում լուսացույցի կարմիր լույսի տակ կանգնած Mazda մակնիշի ավտոմեքենան խուսափելով վթարի ենթարկվելուց հետընթաց է կատարել և բախվել ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենայի, միկրոավտոբուսի երկու ուղևորները մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Կատարվում է քննություն։ Նոյեմբերի 26-ին ժամը 14-ի սահմաններում Սկանիա մակնիշի կցորդով ավտոմեքենա Նոյեմբերյան Իջևան ճանապարհի 27-րդ կիլոմետրին շրջվել է, վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Կատարվում է քննություն։ Նախկինում 4 անգամ դատապարտված 28-ամյա Աշոտ Բալաբանյանը որոշել էր այցելել ծանոթներից մեկին, գնացել էր նրանց տուն, մի քիչ նստել զրուցելուց հետո հանկարծ գլխում նոր որոշում էր հասունացել՝ մեկնել Ղարաբաղ, ու հատկապես ծանոթի Volkswagen Vento մեքենայով, առանց տիրոջ թույլտվության։ Շե գնացել եմ Արտաշատ, կնոջս վերցրել եմ, նույն պահին շարժվել եմ Սիսիան։ Հաջորդ օրը լուսը բացվելով զանգել եմ Գագոյին, ասել եմ, որ Սիսիանում եմ, կնոջս եմ բերել հիվանդանոց, ասել եմ, որ լավ է, սարի ավտոյի տեղն ասա, ինչ եղը չեղը, մենք գանք տանենք ավտոն։ Ես ասել եմ Սիսիանում, ասել եմ բեր Եղեգնաձոր, գանք Եղեգնաձոր մոտիկ մարդկա, զանգեմ, թոյան գան բերեն ավտոն, ասել եմ եղավ։ Այդտենց հետո հեռախոսը անջատել եմ, կնոջս թողել եմ Սիսիանյակ հեռու տանը,
իրանք իմացել են, որ ես մեքենան տանում եմ տամ Գագիկին, ես թողը գնացել եմ Ստեփանակերտ։ Բայց ճամփորդությունն ի վերջո կիսատ մնաց։ Նոյեմբերի 24-ին Ստեփանակերտից վերադառնալիս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության Քաշաթաղի բաժնի ծառայողները հայտնաբերեցին վայ ճամփորդին ու վնասված մեքենան։ Աշոտ Բալաբանյանը տեղափոխվել է ոստիկանության Մալայցիայի բաժին։ Կատարվում է նախաքննություն։ Հերթապահ մասի տեսախցիկը կրկին շրջեց Երևանի փողոցներում, արձանագրելով երթևեկության կանոնների ակնհայտ խախտումներ։ Նկարահանված տեսանյութերի հիման վրա ճանապարհային ոստիկանության կողմից կայացվելու են որոշումներ տրանսպորտային միջոցների իրավախախտում կատարած դերերին կամ դրանք վարող անձանց վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Հետիոտներին խնդրում ենք փողոցն անցնել միայն նախատեսված վայրում, օգտվել ստորգետնյա ու վերգետնյա անցումներից, սա հենց ձեր անվտանգության համար է։ Ոստիկանության հասարակայնության հետ կապի և լրատվության վարչությունում գործում է ուղիղ կապ, որի ընթացքում քաղաքացիներին հետաքրքրող հարցերին պատասխանում են ոստիկանության ծառայությունների պատասխանատուները։ Հերթական ուղիղ կապի հյուրն է լինելու Հայաստանի Հանրապետության ոստիկանության շտաբի պետի տեղակալ, տեսչական վարչության պետ, ոստիկանության գնդապետ Միշա Սարդարյանը։ Հարցեր կարող եք ուղղել ոստիկանության ծառայողների անօրինական գործողությունների, այդ թվում իրավախախտումների, ինչպես և հակահասարակական արարքի մասին հաղորդում կամ հայտարարություն չընդունելու վերաբերյալ։ Ուղիղ կապը կգործի նոյեմբերի 29-ին, ժամը 14:30-ից մինչև 17:30-ը, 59-60-54 հեռախոսահամարով։